իդեալ համակարգը եկամտահարկի վերադարձի օրենքի շահառուների միջև տեղաբաշխում է մինչև 2.5 միլիարդ դրամի վերանորոգման սերտիֆիկատներ։ 5000 ընտանիք կարող է ստանալ 500 հազար դրամ արժողությամբ վերանորոգման սերտիֆիկատ, մոտենալով իդեալ համակարգի ցանկացած խալոց սրահ։ Շնորհակալություն, Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ։ Ֆաշիզմի դեմ տարած հաղթանակը ամբողջ մարդկության համար մեծ իրադարձություն է, որը հնարավոր դարձավ բազմաթիվ պետությունների և ժողովուրդների միասնական պայքարի շնորհիվ։ Բայց այսօր քննարկվող հայտարարության տեքստում այդ համամարդկային համագործակցությունը գրեթե անտեսված է։ Շեշտը դրված է միայն Խորհրդային Միության վրա, առանց խոսելու այն երկրների մասին, որոնք ոչ պակաս վճռորոշ դեր են ունեցել հաղթանակում, ինչպես օրինակ Միացյալ Նահանգների կամ Մեծ Բրիտանիայի և այլ պետությունների մասին։ Բացի այդ, տեքստում արհեստականորեն իրար են կապվում 47 տարվա տարբերությամբ տեղի ունեցող իրադարձություններ, խոսքը Շուշիի ազատագրման և Երկրորդ համաշխարհային պատերազմում հաղթանակի մասին է։ Այսպիսի զուգահեռները որևէ առնչություն չունեն իրենց բնույթով, պատմական ժամանակով ու միջազգային ընկալմամբ։ Տեղեկացնեմ նաև, ինչպես նաև պարոն Աբրահամյանն ասաց, Ազգային ժողովն իր պատմության մեջ ընդունել է թվով 14 հայտարարություն, որոնք վերաբերել են հրատապ հարցերին։ Օրինակ, Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամին, Ադրբեջանի կողմից ագրեսիային և այլն։ Նախորդիվ էլի այստեղ նստած նախկին արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ և այլ պատգամավորներ կան, որոնք երբևէ չեն առաջարկել հայտարարության տեքստ ունենալ, օրինակ, 75-ամյա Հոբելյանին, 70-ամյա Հոբելյանին և այլն։ Մշտապես հայտարարությամբ է հանդես եկել երկրի նախագահը, վարչապետը, Ազգային ժողովի նախագահը։ Ուրեմն հարց է առաջանում, հարգելի գործընկերներ, ինչու են հանրապետական պատգամավորներն առաջարկում հենց այս առիթով ընդունել հայտարարություն։ Նախ պատմեմ մի դրվագ մեր հանձնաժողովի քննարկումից։ Այս հարցին ի պատասխան պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Հայկ Մամիջանյանը ասաց, որ նախորդ Հոբելյաններին, օրինակ, մեր զորախումբը քայլել է Մոսկվայի հրապարակում, և քանի որ այս տարի փաստորեն չի քայլել մեր զորախումբը Կարմիր հրապարակում, ապա սա յուրօրինակ կոմպենսացիա է, հայտարարություն ընդունելը։ Մեր հանձնաժողովում քննարկվել է այս հարցը, ստացել է բացասական եզրակացություն և ձեզ էլ կոչ եմ անում դեմ քվեարկել նախագծին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Այժմ քվեարկության է դրվում քննարկված նախագիծը։ Խնդրում եմ ուշադիր լինել, հարգելի գործընկերներ։ Քվեարկության է դրվում Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովի հայտարարությունը Հայրենական մեծ պատերազմի հաղթանակի 80-ամյակի առիթով հայտարարության նախագիծը 8-րդ գումարման 9-րդ նստաշրջանի օրակարգում ընդգրկելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 27, դեմ 54, ձեռնպահ 2, որոշումը չի ընդունվել։ Այժմ հերթագրում մտքերի փոխանակության համար, հերթագրում։ Արման Եղոյան։ Հարգելի գործընկերներ, ֆաշիզմի և նացիզմի դեմ տարած հաղթանակը անուրանալի է և մարդկության պատմության մեծագույն իրադարձություններից է, եթե ոչ մեծագույնը, սակայն ես մի հարց ունեմ նախագծի հեղինակներին, պարոն Աբրահամյան, սովետական պատմագրությունը հայրենական մեծ պատերազմ է կոչում երկրորդ համաշխարհային պատերազմի սկսվելուց 1 տարի 10 ամիս անց սկսված մեկ պատերազմ, որը ընդհանուր երկրորդ համաշխարհային պատերազմի մարտական, այսինքն պատերազմներից մեկն էր, մասնավորապես Սովետական Միության և Գերմանիայի միջև մղվող սովետական պատմագրությունը դա իր տեսանկյունից անվանում է հայրենական մեծ պատերազմ։ Ինչպես եք դուք գնահատում մինչև այդ պատերազմի սկսվելը, երկրորդ համաշխարհային պատերազմի սկսվելուց հետո և մինչև այդ պատերազմի սկսվելը Սովետական Միության և նացիստական Գերմանիայի միջև համագործակցությունը, մասնավորապես այդ համագործակցության շրջանակում Սովետական Միության կողմից եվրոպական 6 պետությունների վրա հարձակումը, մասնավորապես Ֆինլանդիայի, Էստոնիայի, Լատվիայի, Լիտվայի, Լեհաստանի եւ Ռումինիայի։ Բոլոր այս դեպքերում Սովետական Միությունը իր տեսանկյունից ունեցել է որոշակի հաջողություն, որոշակի տարածքներ է վերցրել Ֆինլանդիայից, ամբողջությամբ օկուպացրել է Էստոնիան, Լատվիան, Լիտվան, այն ժամանակվա Լեհաստանի կեսը, Ռումինիայի մի մեծ հատվածը, որը այսօր Մոլդովայի Հանրապետությունն է։ Ահա այս ամբողջ 1 տարի 10 ամիս տևած մարտական գործողությունները, ինչպես մենք անվանենք, ինչպես դրանց վերաբերվենք, ճիշտ է արել, սխալ է արել, պետք էր, պետք չէր, ինչ կասեք։